Մինչև Նաուտիլուսը փնտրում էր պապիկի մարմնի խորքերը մտնելու ճանապարհը, հայրիկը միացրեց մոնիտորը. «Նայեք, քնթմպանը մարդու մարմնի և գլխի շատ կարևոր մասն է»։ «Ինչպես»,  զարմացան երեխաները։ «Գլխի մեջ մեր բերանը և քիթը միանում են մի խորոչում»,  շարունակում էր բացատրել հայրը։ «Մտածեք, դուք կարող եք շնչել և բերանով, և քթով»։ «Ճիշտ է, ճիշտ է»,  հաստատեցին երեխաները։ «Հայրիկ, այսինքն մենք կարող ենք ուտել նաև քթով»,  հարցրեց Կոլյան։ «Շատ լավ հարց էր»,  պատասխանեց հայրը։ «Եվ այո, և ոչ. Բժիշկները երբեմն իրականում օգտվում են քթի որպես ծնման միջոցից էքստրեմալ իրավիճակներում. քթի մեջ մտցնում են հատուկ խողովակ, որը հասնում է մինչև կերակրափող. Բայց եթե փորձեք քթով ուտել կոտլետ կամ պյուրե, այն չի ընկնի քթի մեջ, այլ կընկնի այլ թոքերի մեջ, և դա շատ վտանգավոր է, որովհետև կարող է շնչահեղձ լինել»։ «Ո՞նց է դա հնարավոր, հայրիկ»,  զարմացավ Օլյան։ «Բա ո՞նց ենք մենք խոսում և ուտում միաժամանակ»։ «Դա շատ ճիշտ հարց էր, Դուստրի», ասաց հայրիկը։ «Իրականում մենք չենք կարող միաժամանակ անել այդ երկուսը. երբ մենք կուլ ենք տալիս ծամած սնունդը, հատուկ միջնապատը փակում է խորոչը դեպի թոքեր և սնունդը ընկնում է կերակրափող. Այսինքն, մենք չենք կարող միաժամանակ շնչել և կուլ տալ, բայց երբեմն, եթե շատ խոսել ուտելու ընթացքում, այդ միջնապատը բացվում է և սննդի մասերը կարող են ընկնել այնտեղ, որտեղ պետք չէր»։ «Ինչ է այդ ժամանակ լինում, ինչ եք դուք մտածում»։ «Մենք կմահանանք»,  զգուշորեն հաստատեց Կոլյան։ «Իհարկե», հայզդմաձայնվեց հայրիկը։ «Եվ այդպիսի դեպքերում ասում են, որ ընկավ սխալ կոկորդը»։ «Չնայած այն սխալ է, որովհետև մեր կոկորդը մեկ հատ է, իսկ սնունդը ընկնում է շնչառական խորոչ»։ «Որպեսզի ուտելիքը այդտեղից դուրս գա, պետք է ուղակի հազալ, բայց կարող է պետք է գալ նաև այլ տարբերակներ»։ «Օրինակ, ուժեղ խփել մեջքին, որպեսզի ուտելիքը ետ գա»։ «Դրա համար ուտելու ժամանակ ավելի լավ է հեռու մնալ անիմաստ խոսակցություններից, որովհետև դա շատ վտանգավոր է»։ «Երբ որ ես ուտեմ, կլինեմ խուլ և համր»,  միաժամանակ ասեցին երեխաները։